Բարև ձեզ։ Եթերում Սպուտնիկ զրույցն է, ես Սուսաննա Հովհաննիսյանն եմ։ Օրեր առաջ Հայաստանում անցկացվեց Գուրջիևյան միջազգային կոնֆերանսը։ Այն նշանակալի իրադարձություն էր ոչ միայն հայ իրականության համար, այլև համաշխարհային, որովհետև այստեղ Հայաստան ժամանել էին աշխարհի տարբեր երկրներից հեղինակավոր հյուրեր եւ հյուրերի ցանկում ոչ միայն այն մարդիկ էին, ովքեր համարում են իրենց Գուրջիևի ուսմունքի հետևորդները, այլև անվանի երաժիշտներ։ Եվ հենց դա էր առանցքային երևույթը, որ Հայաստանում առաջին անգամ գրեթե հնչեց Գուրջիևի երաժշտությունը փոխադրված երգչախմբի համար։ Եվ այսօր հյուրընկալել ենք Երևանի ձայներ կամերային երգչախմբի խմբավար եւ գեղարվեստական ղեկավար Հասմիկ Վարդանյանին։ Բարև ձեզ, Հասմիկ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերքի համար։ Շատ կարճ նախաբանով ես փորձեցի ներկայացնել մեր հանդիպման առիթը, իրականում այն շատ մեծ էր եւ ես պատկերացնում եմ, թե ինչ հսկայական աշխատանք է նախորդել այդ կոնֆերանսին։ Իհարկե անունը շատերին է, ասեմ այսպես, իրեն հարգող մարդը գիտի, որ Գյորգի Գուրջիևը մեր հայրենակիցն է, ծնվել էր Գյումրիում, դա միստիկ, փիլիսոփա, երաժիշտ, էզոտերիկ եւ այլն, եւ երևի թե ավելի քիչ գիտեն նրա երաժշտական ժառանգության մասին։ Սկսենք ամենասկզբից, ինչու ընտրությունը կանգ առավ հենց այդ կերպարի վրա եւ ինչպես որոշեցիք միջազգային կոնֆերանս կազմակերպել։ Իրականում կազմակերպիչները Կալիֆոռնիայի համալսարանից էին, հայագիտության ամբիոնի դասախոսներ, հեղինակներ, ղեկավարներ, USC ամերիկյան համալսարանի, մեր համալսարանի հետ համատեղ։ Մենք իբրև երաժշտական խումբ հրավերք ենք ստացել նրանցից, փորձելու Գուրջիևին ներկայացնել երգչախմբային փոխադրման ձևով, հնչեցնել երգչախմբով, միջև չունենալով ձեր երգացանկում իր գործերը։ Ընդհանրապես չունենք։ Եվ Գուրջիև կարծում եմ, որ հայաստանյան պրեմիերա էր դա, եւ կարծում եմ, որ այդ ստեղծագործությունները, որ մենք հնչեցրեցինք, այնուամենայնիվ ես կարծում եմ նույնիսկ համաշխարհային պրեմիերա կարելի է կոչել, որովհետեւ ես որքան որ փորփրեցի ինտերնետում, ես չգտա այդ ստեղծագործությունների խմբերքային կատարումները։ Սա էքսպերիմենտալ մի բան էր, ինձ խնդրեցին, որ ես նայեմ, տեսնեմ, որ ստեղծագործություններ կարող եմ ընտրել երգչախմբի համար ավելի հարմար, եւ մենք ընտրեցինք աղոթքներ, հիմներ եւ մի երգ, որը հայկական երգ էր կոչվում, սա իմ ընտրություններ, այսպես Armenian song, 3 օր էր տևում, սեպտեմբերի 17-ից 20-ը Հայաստանում, Երևանում, կոնֆերանսին մասնակցում էին միջազգային գուրջիևագետներ, երաժշտագետներ, փիլիսոփաներ, ուսմունքի կրողներ, նաև պրակտիկ կրողներ ուսմունքի, աշխարհի տարբեր երկրներից, Միացյալ Նահանգներից եւ Լոնդոնի Գուրջիևյան հիմնադրամից տարբեր մարդիկ էին, ինչպես նաև մեր ակադեմիաներ միացել, բացահայտելու Գուրջիևի փիլիսոփայությունը, ուսմունքը, Գուրջիևի չորրորդ ուղին, Գուրջիևյան ստեղծագործությունները, բայց ես ուզում եմ առանձնացնեմ եւ ուզում եմ խոսել Գուրջիևի երաժշտական ժառանգության մասին։ Գուրջիևը գրել է 4 ալբոմ դաշնամուրային եւ բացառապես ստեղծագործել է դաշնամուրի համար, այսինքն գրի է առնվել դաշնամուրի համար։ Զարմանալիորեն ինքը երաժշտական կրթություն չուներ, այո, ճիշտ ասեցիք, ինքը ծնվել է Գյումրիում եւ կիսով չափ նա հայ էր, մայրը հայ էր, հայրը հույն էր, բայց Գուրջիևի մայրական լեզուն, այսինքն իր խոսելա լեզուն, դա հայերենն է եղել եւ կարծում եմ, որ իր գործերի մեջ հատկապես շատ այսպես հայկական մեղեդիները առավել եւս իսկապես հայկական են, քան
տարբեր ազգերի երաժշտությունները, որոնք որ գրել է բազմաթիվ ազգերի համար երաժշտություն, քրդական, ասորական, կիսով չափ հույներ, ուրեմն հունական երաժշտություն, բայց ես գոնե իբրև երաժշտագետ լսելով իր ստեղծագործությունները կարող եմ ասել, որ իր բազմաթիվ ազգերին անդրադարձող այդ երաժշտությունները, մեղեդիները, դրանք ընդհանուր արևելյան էին, քանց թե զուտ բնորոշ այդ ժողովրդին, այլ ավելի շատ արևելյան էին։ Այդ տարիներին 20-րդ դարի սկզբին Գյումրին շատ խայտաբղետ էր, շատ տարբեր ազգեր էին ապրում, միևնույն ժամանակ այնտեղ կային ռուսներ եւ ուղղափառ եկեղեցի, նա շատ էր գնում այդ եկեղեցին եւ ժամերգությանն էր լսում, մասնակցում եւ այդ ուղղափառ եկեղեցու նաեւ այս խորալները շատ իրեն երևի մեծ ազդեցություն են թողել հետագայում, որտեղ իր պիեսների մեջ դաշնամուրային կա նաեւ այդպիսի խորալային երգեր, որոնցից մենք երկուսը կատարեցինք այդ աղոթքների շարքը, հա, ունի հիմների շարք եւ աղոթքների շարք, սրանք հոգեվոր երգեր են։ Շատ միստիկ կերպար է, ճիշտ է, եւ խորը փիլիսոփա մոգ այսպես 11 տարեկանից նա տնից հեռացել է եւ սկզբում արևելքում է եղել, տարբեր ժողովուրդների մշակույթ է ուսումնասիրել, հետո գնացել է Եվրոպա, հետո Ամերիկա, այսպես եւ վերջին իր հանգրվանը դա Ֆրանսիան է եղել, որտեղ էլ մահացել է։ Անդրադառնանք Դե Հարթմանին, Թոմաս Դե Հարթմանը եղել է իր աշակերտը, նա ուսուցիչ է եղել Հարթմանին եւ այս համագործակցության արդյունքում ստեղծվել են նրա 4 ալբոմները դաշնամուրային, ես լսել եմ ամբողջ ալբոմները Դե Հարթմանի կատարմամբ եւ շատ հետաքրքիր ձևով, սա մոտավորապես տևում է 7 ժամ 30 րոպե, որպեսզի ընտրեի որ ստեղծագործություններ կարող ենք փոխադրել եւ մշակել երգչախմբի համար, ամբողջ լսեցի, որ հասկանամ մեկ համերգի շրջանակներում ընդգրկել եւ դրա նաեւ պետք է հարմար լիներ երգչախմբային կատարմանը, դրա համար որոշակի գործեր էին պետք ընտրել, որտեղ մենք վոկալիզով կատարեցինք եւ ավելի խորալային, դրա համար այս աղոթքները ավելի հարմար եղան կատարելու համար եւ այսպես ստեղծվեց այս համերգը, համատեղեցինք երկու դաշնակահարների հետ, մեկը Մեքսիկոյի էր հրավիրված Մեքսիկայից եւ նույնպես Գուրջիևի ուսմունքի գրող, հաջորդը մեր Գուրջիև Բաուտիստա դե լա Տորե, այո, հաջորդը Լուսնե Գրիգորյանը, որը Գուրջիև անսամբլի դաշնակահարն է, Հայաստանում գործող եւ երգչախումբը հանդես եկավ, ուրեմն Մեքսիկոյի նկատառում էր խոհափիլիսոփայական գործերը, կոնցեպտը այդպես էր մշակված եւ Լուսնե Գրիգորյանը կատարում էր ավելի տարբեր ազգերի երաժշտությունները, երգերը, պիեսները, այո, պարեղանակներ, այնտեղ տարբեր ազգերի եւ երգչախումբը, որը Armenian Song-ը երգեց, իմ փոխադրմամբ հետո երգեցինք երկու խորալային ստեղծագործություններ, հիմներ, որ այդ կոնցեպտը այդպես էր, որ աղոթքով պիտի վերջանա այդ համերգը։ Ես իհարկե ասեմ, որ երջանկություն ունեցա ներկա գտնվելու այդ համերգին եւ իսկապես այն ինչի մասին խոսում եք պետք էր տեսնել։ Ուզում եմ առանձնակի նշեմ դաշնակահարուհուն, որը ժամանել էր Մեքսիկայից, բավականին տարիքով էր եւ ենթադրաբար ես ուղղակի գիտեք լավ դաշնակահարները բնականաբար ինձնից լավ գիտեք, իրենք կրողն են այն նյութի, որը ներկայացնում են։ Բայց այս դեպքում երբ խոսում են Գուրջիևի մասին, կարծում եմ սա մի այլ աշխարհ է, այստեղ ոչ միայն երաժշտական նյութը լավ ընկալես եւ մատուցես, այլև ինչ որտեղ կիսես նրա ուսմունքը,
Անպայման։ Կարող է լինես այլ կերպ եւ այդ տիկնոջ կերպարից զգացում էր, որ նա ամբողջությամբ հետևորդն է ոչ միայն ուսմունքի, այլև ամբողջ Գուրջի եւ երևույթի եւ դա բխում էր թե իր արտաքին կերպարից, թե երաժշտությունից, նույնը նաեւ Լուսինեի մասին կարելի ասել եւ գիտենք, որ դա հենց այդպես է։ Իդեպ չեմ կարող շրջանցել մի թեմա, որ Հայաստանյաց առաքելական եկեղեցին եւ նաեւ ուղղափառ եկեղեցին Գուրջիևին այնքան էլ լավ աչքով չեն նայում, եթե կարելի ասել, որպես հոգեվոր ուսմունք չեն ընդունում, դա հայտնի փաստ է, բայց նաեւ նշենք հանուն արդարության, որ Գուրջիևը ավարտել է Թիֆլիսի հոգեվոր ճեմարանը, եւ ինչպես նշեցիք, որ շատ էր գնում նաեւ եկեղեցիներ, լսում էր այդ երաժշտությունը, այսինքն նա չէր կարող ազդված չլինել այդ հոգեվոր երաժշտությունից եւ այսպես իմ կարծիքն է կտրականապես մերժել իրեն, երևի թե մի փոքր սխալ է, համենայնդեպս գոնե երաժշտությունը, ուսմունքը դա մեկ այլ թեմա է։ Կուզենայի նաեւ ձեզ հենց անդրադառնալ, որպեսզի արտաբերեք, հնչեցնեք, ապրեցնեք երաժշտությունը։ Դուք ծանոթ լինելով նրա ուսմունքին գրում եք գաղափարը, թե ոչ։ Գիտեք ինչ, Գուրջիևյան գաղափարները շատ խոհափիլիսոփայական են, շատ խորն են։ Նրա ուսումը, որ ընդհատում եմ, այսպես եթե ավելի պարզ լեզվով ասենք, վատ բան չի ասել, նա կոչ էր անում մարդուն, այսպես ներս հայացքը ուղղել դեպի ներս, այո, եւ դեպի ներքին եսը եւ այդ ներդաշնակ, այդ 4-րդ ուղին, այսինքն այդ ներդաշնակ զարգացման ինստիտուտը, որ ինք Ֆրանսիայում հիմնել էր, ուղղված էր այդ ներդաշնակությանը, մտքի, ֆիզիկական եւ հոգեվոր ներդաշնակության։ Վատ բանի կոչ չէր անում այդ մարդը։ Ինձ համար ինքնազնումը դա ճիշտ մոտեցում է եւ եթե մարդը ուզում է զարգանալ, առաջին հերթին պետք է սկսի հոգեվոր զարգացման մասին է խոսքը, առաջին հերթին պետք է ինքնազնումը, այսինքն ինքնաճանաչողությունը կարողանա ընկալել, որից հետո բալանսի բերել միտքը, հոգին եւ զգացմունքները։ Գուրջիևի հիմնական միտքը սա է, որ գոյություն ունեն ճանապարհներ, ինչպես մարդը ինքնաբացահայտի, ինքնաճանաչի եւ ինչպես հակադրություն չստեղծվի հոգու, մարմնի եւ զգացմունքների եւ այդ ճանապարհները ինքը տալիս է տարբեր ձևերով, մեդիտացիոն ձևերով, վարժությունների ձևերով, բարերի ձևերով, այսինքն առաջարկում է այսպիսի մի բան, ինձ համար առաջին հերթին ես ուղղորդվում եմ երաժշտության խորությամբ եւ որքանով է երաժշտությունը իմ սրտին մոտիկ եւ որքանա տանում, ինչ խորքեր է տանում, զգայականի շերտերի մեջ է տանում եւ այն ստեղծագործությունները, որոնք մենք կատարեցինք, այդ աղոթքները իսկապես խորն էին, բավականին եւ իսկապես ինքը տանում է դեպի հոգեվոր աշխարհ եւ այլ բոլորովին այլ մի հատ միջավայր է ստեղծում։ Ինչ վերաբերում է նրա տարբեր ժողովուրդների ազգային մեղեդիներին անդրադառնալուն, ինչպես նաեւ հայկականին, ինձ նաեւ դուր է գալիս օրինակ իր հայկական մեղեդիները, որից մեկը մենք ընտրեցինք, որովհետև ինքը նաև աշխարհիկ տեսակի աշխարհիկին անդրադառնալու խնդիր չէր տեսնում, հոգևոր մարդ լինելով, հոգևոր ուսմունքի թելադրող լինելով, ուրեմն այդ աշխարհիկ ստեղծագործությունները նույնպես շատ հետաքրքիր են, շատ թեթև են եւ գեղեցիկ են։ Իսկ ինչ եք կարծում, դարձյալ անդրադառնանք երաժշտական ժառանգությանը, ինչու անցել են բավականտասնյակ տարիներ նրա կյանքից հեռանալուց, բայց մենք կարծես նոր ենք բացահայտում նրա երաժշտական ժառանգությունը։ Հիմա որքան էլ ասենք պայմանական հայրենիք Հայաստանը, այնուամենայնիվ գիտենք, որ կիսով չափ հայ էր։ Եվ ընդհանրապես, չէ՞ որ մենք ոչ միայն հայերին ենք ուսումնասիրում կամ կատարում։ Ինչու
մինչ օրս բացահայտված չէր, խոսքը փոխադրումների մասին չէ, այլ հենց թեկուզ դաշնամուրային գործերը։ Ճիշտ եք նկատել, ուրեմն ես էլ զարմանալիորեն բացահայտեցի, որ աշխարհի բոլոր մայրցամաքներում Գուրջիևյան կենտրոններ կան, Գուրջիևյան հիմնադրամներ կան, Գուրջիևյան խմբակներ կան, եւ այդ քանակը, որ ես տեսա եւ հասկացա, որ այդ ուսմունքի հետևորդները ամբողջ աշխարհով մեկ են, սակայն Հայաստանում ուրեմն կա մեկ Գուրջիև անսամբլ, որը ժողովրդիկների անսամբլ է, հիմնադրված եւ առանձնապես ուսումնասիրված չի խորապես Գուրջիևը եւ նա Կոնֆերանսներ լինում են։ Ինչպես? Պարբերաբար լինում են գիտաժողովներ, սա ինձ հանդիպած առաջին գիտաժողովներ, չգիտեմ էլի երբ է եղել, բայց եղել է եւ այստեղ էր բնակվում նրա ծոռնուհին Մարգարիտը Գուրջիևան եւ նա էր կազմակերպում նախաձեռնողներ, հավաքում էր մարդկանց համախոհների, հիմա ապրում է Ֆրանսիայում եւ կարծում եմ, որ դուք պիտի կապ հաստատեք նրա հետ։ Անպայման, հատկապես, որ նորից եմ ասում, սա ոչ միայն հայաստանյան պրեմիերա էր եւ ինքը նորություն էր, որպես երևույթ երգչախմբով հնչեցնել Գուրջիևը, նաեւ կարծում եմ, որ այս գործերը գոնե ես չհանդիպեցի ինտերնետում, որ որևէ մի երգչախումբ կատարում է։ Իսկ ով է արել փոխադրումները։ Ինչպես փոխադրումները ով է կատարել։ Ես եմ արել փոխադրումները։ Հետո 2 օր եղավ կոնֆերանս եւ այդ հրավիրվածները բանախոսում էին եւ շատ այսինքն նաեւ արձագանքներն էին շատ մեծ։ Ուրեմն դաշնամուրային կատարումներ աշխարհում բավական շատ դաշնակահարներ են կատարում Գուրջիևի գործերը, բայց երգչախմբային կատարումը իրանց համար էր նորություն։ Զարմանք բան է, որ Գուրջիևագետները մոտենում էին եւ ասում էին, որ սա նորություն է, սա ինչ գեղեցիկ էր, սա ինչ հրաշալի էր եւ զարմանում էին հատկապես, որ դա փոխադրում է արված, բայց դա բարդ չի երաժշտի համար, կարծում եմ փոխադրում անելը, ինչևէ Ուրեմն կարծում եմ, որ իրանց համար էլ շատ ողջունելի էր երգչախմբով կատարել Գուրջիև։ Ամենասկզբում ես ձեզ ներկայացնելիս ասացի Երևանյան ձայներ կամերային երգչախմբի ղեկավար, գեղարվեստական ղեկավար եւ խմբավար։ Եվ գուցե լինեն մարդիկ, ովքեր այս պահին առաջին անգամ են լսում այդ երգչախմբի մասին։ Մինչդեռ շատ հետաքրքիր նախապատմություն ունի, այն գոյություն ուներ եւ հանգամանքների բերումով կարծես ինչ որ պարապուրտի մատնվեց երգչախումբը եւ ձեզ հաջողվեց վերածնունդը գրանցել երգչախմբի։ Այ մի փոքր այդ մասին կպատմեք։ Իրականում երգչախումբը հիմնադրվել է 94 թվականին։ Հիմնադրել եմ ես եւ 94 թվականի երգչախումբը դա մեր առաջին խմբի անդամներն էին, Երևան երգչախմբի, աղջիկների կանանց երգչախմբի անդամներն էին եւ 94 թվական, ինչու 94, որովհետեւ 91 թվականին մեր նախկին ղեկավարը Արթուր Բերանյանը մեկնեց Հայաստանից Միացյալ Նահանգներ եւ խումբը մնաց առանց ղեկավարի եւ աղջիկների հորդորով եւ խնդրանքով ես տանձնեցի այդ գործը 94-ին ենք հայտարարում, որտեվ այդ թվականին ես տվեցի երկրորդ ոնց որ պրոֆեսիոնալ մասնագիտության խմբավարություն բաժին եւ սկսվեց մեր գործունեությունը շատ կարճ ժամանակում մենք մեկնել ենք Ֆրանսիա, բայց խմբի 1/3-ն է մեկնել Ֆրանսիա իհարկե ֆինանսական խնդիրների պատճառով եւ վերադարձանք այնտեղից լավագույն երգչախմբի կոչումով, այսպես ասած, եւ դրանից հետո կամաց մենք ամենաբադ տարիներին ենք սկսել գործունեությունը, երբ որ Հայաստանը նոր անկախանում էր եւ Հայաստանի ոնց որ 91 թվականին անկախացավ, հա, եւ մենք հայտնվեցինք բոլորին այլ իրականության մեջ եւ այլ երկրում։ Այնինչ որ մեզ
այն գործունեությունը, որ մենք ծավալել էինք սովետական միության ժամանակաշրջանում, այդ հատվածում, երբ որ մենք գրեթե չկար ամիս, որ մենք չէինք գնում ճամփորդության, շրջագայության, համերգային գործունեություն, հյուրախաղեր, նաև փառատոնների մասնակցություն, նաև Եվրոպա, նաև մրցույթների մասնակցություն, նաև տարբեր տեսակի մրցանակներ, գրանպրիներ, առաջի տեղեր, այսպիսի բովանդակություն ունեցող, այսպիսի գործունեություն ունեցող երգչախումբ եւ հետո հայտնվում է մեկ այլ իրականության մեջ, որտեղ պետությունը բավականաչափ սոցիալական լուրջ խնդիրներ ուներ, նաև նկատի ունեմ մութ ցուրտ տարիները, նաև Ղարաբաղյան առաջին պատերազմը եւ ահա այսպիսի պայմաններում երգչախումբը պետք է շարունակեր, բնականաբար դա բոլորովին այլ պայմաններ էին, այնուամենայնիվ մենք կարողացանք գնալ 97 թվականին Ֆրանսիա եւ լավագույն երգչախումբ ճանաչվել, վերադառնալ, բայց սոցիալական պայմանները նաև խմբի համար բավական անբարենպաստ էին եւ աղջիկները կամաց հեռացան եւ ուրեմն խումբը ցրվեց։ Երկրորդ սերունդը, որ կազմավորվեց, դա 2000-ականների սկիզբն էր, այդ ժամանակ ունեցել ենք նյութենական մասշտաբով բավական համերգներ, մենահամերգներ, նաև փառատոնների մասնակցություն, այս ժամանակ կար Սփյուռքի նախարարություն, Մշակույթի նախարարություն հրավերքներով ստանում ենք տարբեր փառատոններ, մարզերում համերգներ, այսպիսի, այսինքն հանրահռչակում ենք եւ հանրայնացնում ենք հայկական երգը եւ խմբերքային արվեստը, Կոմիտաս, Եկմալյան Եվ պատկերացրեք, որ ի զարմանս մեզ շատ հաճախ հնչում է կարծիք, որ երգչախմբային արվեստը դա այդքան պոպուլյար արվեստ չի եւ ապահանջված չի, բայց ես կարող եմ ասել, տեսնելով ունկնդիրների ուշադիր լսելը մեզ եւ զարմանքով լսելը, հիացական աչքերը եւ փոքր տարիքից սկսած մինչեւ մեծ տարիք հանդիսատես ենք ունեցել։ Եվ խոսենք իհարկե երգչախմբի երգացանկի մասին։ Երգչախումբը շատ լայն սպեկտրով երգացանք ունի, սկսած հոգևոր երաժշտություն, մեսրոպմաշտոց, շարականներ, վերջացրած մինչև այսօր ժամանակակից գործեր, նույնիսկ ջազ ստեղծագործություններ, կոմերցիոն ստեղծագործություններ, այսինքն շատ լայն ենք, իհարկե անդրադառնում ենք նաև դասականներին, դասական ստեղծագործություններ, բայց ունիկալ է ինչ առումով, որովհետև երգչախումբը հանդես է գալիս կամերային կազմով, կանանց կամերային երգչախումբ եւ այդ առումով մենք Հայաստանում հնչեցնում ենք այնպիսի ստեղծագործություններ, որոնք գրված են զուտ կանանց երգչախմբի համար եւ դրանք հիմնականում լինում են պրեմիերաներ, այսինքն առաջին անգամ հնչեցնում ենք, օրինակ վերջին համերգը, որ մենք տվել ենք, այդ համերգին հնչեցրեցինք 10 ստեղծագործություն, որ հայ ունկնդիրը լսում էր առաջին անգամ եւ դրանք գրված են հենց կանանց կամերային երգչախմբի համար։ Այս տարի մենք ունեցանք նույնպես հետաքրքիր ստեղծագործությունների կատարումներ ֆրանկոֆոնիայի շրջանակներում, Ֆրանսիս Պուլենկի ստեղծագործություններից 4 ստեղծագործություն հնչեցրեցինք նույնպես կանանց երգչախմբի համար գրված։ Այս առումով ես պետք է ասեմ, որ կարծում եմ, որ այո, Հայաստանում կան բազմաթիվ անսամբլներ, փոքր խմբակներ, խմբիկներ, սակայն որը շատ իհարկե գովելի է, բայց կամերային կազմ եւ կամերային կազմի այսպիսի երգացանք այդ առումով մենք կարծում եմ, որ բացառիկ ենք։ Նաև ունեցել ենք տարբեր ծրագրեր եւ մարզային զարգացման ծրագրերից բացի ունեցել ենք նաև օրինակ ունենք ծրագիր խոնարհված եկեղեցիներում հնչեցնելու հոգևոր երաժշտություն, գիտեք, որ շատ չգործող եկեղեցիներ ունենք եւ սկսել էինք այդ գործընթացը եւ պետք է ասեմ, որ աղջիկների ձայները, երբ որ եկեղեցու մեջ հնչում էր, դուք չեք պատկերացնի
ինչպես էին մարդիկ գալիս եւ կլանված լսում, ինչպես էր արագ հավաքվում ժողովուրդ եւ տեղի ժողովուրդը այսպես հիացմունքով լսում է, այսինքն եկեղեցիներ, որտեղ որ ընդհանրապես ձայն չի հնչել, ժամերգություն չի եղել, այսպեսի մի ծրագիր էլ ունեինք եւ ունենք դեռ մինչեւ հիմա, որ փորձում ենք իրականացնել։ Գիտեք, ծրագրերը շատ են, ունենք նաեւ այսպես ասած ժանր ասեմ, ինչ ասեմ, ռաբիզի, որի դեմ ուզում ենք այսպես համառորեն պայքարել եւ այդպիսի ծրագիր ունենք, կոչվում է Stop Rabbis։ Սա մի հատ ես կարծում եմ, որ ոչ միայն մեր խնդիրն է, այլ նաեւ այն բոլոր ինտելեկտուալ երաժիշտների, ովքեր որ այժմ գործում են Հայաստանում, մայրաքաղաքից սկսած պետք է մաքրել այդ երաժշտությունը մինչև մարզեր, մինչև հեռավոր գյուղեր, մինչև մանկապարտեզներ, պետք է կրթել հայկականը եւ պետք է վերջ տալ այս աղետին, ուրիշ բան չգիտեմ ինչպես ասեմ։ Անկամ վստահ եք ասում, կարծում եմ իրատեսական եք համարում, իրատեսական ենք համարում, որտեղ ունենք այդ նախագիծը գրված, պատրաստ եւ փորձում ենք միայն այստեղ տեխնիկական խնդիրներ կան, մի փոքր ֆինանսներ, միջոցներ, որպեսզի կարողանանք իրականացնել։ Օրինակ մեկնել շրջաններ եւ այստեղ ինտերակտիվ գործունեություն պետք ծավալել, այսինքն սկսած մանկապարտեզից, երաժշտական դպրոցներից, հանրակրթական դպրոցներին, դասատուներին կրթել, workshop-եր անել, master class-ներ անել, սովորեցնել, տպել գրքեր, հանձնել, ինտերնետով կապ հաստատել, փոխանցել տարբեր հայկական երգեր, ժողովրդական երգեր, ազգային, այսինքն այս մի քիչ բազմաբնույթ գործունեություն է, բայց ինքը չափազանց անհրաժեշտ է, քանի որ տնտեսական ազատ ձևաչափ ունի մեր հեռուստատեսությունը, Փառքասոր ռադիոն մի քիչ ավելի այդ տեսակետից ավելի ուշադիր է, բայց նույնը չեմ ասի հայկական հեռուստատեսության մասին եւ այս ազատ տնտեսական ձևաչափի մեջ մենք տեսնում ենք բավականաչափ անորակ երաժշտություն, հա, եւ ի վերջո սա տանում է մի հատ շատ լուրջ բանի, որովհետեւ մենք ունենք արդեն խնդիր պահպանելու մեր ինքնությունը Մենք ունենք արդեն խնդիր, որովհետև արևմուտք, արևելք ճնշումները չափազանց շատ են եւ ներգործությունը չափազանց շատ է եւ այս ճնշումների մեջ պետք է փորձել պահպանել, կրթել, տարածել, հռչակել հայկականը, որպեսզի չկորի այն Ես ինչու եմ ասում, որ զարմանքով եմ ականատես լինում, որ մարզերում եւ գյուղում, երբ որ մի եկեղեցում հնչեցնում ես հայկական հոգեվորը, գիտեք, այդ ժողովուրդը, որ հավաքվում է եւ այնպիսի մի հատ այնպիսի էմոցիաներ է ցույց տալիս եւ արտասվել եւ հուզմունք սա ինչ է նշանակում սա նշանակում է որ այդ երաժշտությունը մեր ժողովրդի հավաքական գենետիկ կոդի մեջ է եւ հրամցնել, ստիպել, որպիսի ժողովուրդը լսի այլ ազգի երաժշտություն իբրև հայկական Սա իմ կարծիքով մեղմ ասած հանցագործություն է։ Կարծում եմ, որ եթե ավելի պարզ մեխանիզմը նկարագրելու լինենք, որակյալ երաժշտությունը եւ որակյալ կատարողները միշտ եղել են։ Ձեր նպատակն է նաեւ քանակը շատացնել, որպեսզի անորակը դուրս մաղվի։ Ճիշտ է։
Որովհետև լոկալ ինչ-որ տեղերում մարդիկ միշտ որակյալ երաժշտություն եւ կատարել են, եւ լսել են, եւ որակյալ երաժշտությունը պետք է սելեկտիվ հանդիսատեսի համար չլինի, սա պետք է հնչի միայն ֆիլհարմոնիկում, չպետք է հնչի։ Հիմա օրինակ ես տեսնում եմ մի հատ շատ լավ շարժում, որը ինձ շատ դուր է գալիս, որ մեր մշակույթի նախարարությունը հիմա օրինակ մշակել է մի հատ ստրատեգիա, որ գնում են պետական խմբերը, մեկնում են նաև մարզեր եւ մարզերում հնչեցնում են, որովհետեւ այդ մարզերի մարդիկ չեն կարողանալու գան այստեղ օպերայի ներկայացում լսեն կամ ֆիլհարմոնիկ գան, դա բացառվող բան է եւ երբ որ դու ինքդ ես գնում տարբեր շրջաններ, ինքդ ես հնչեցնում այնտեղ։ Այս տարի կարծեմ որքան հիշում եմ, օպերան իր բացումը արեց Ստեփանավանում, չէ՞, այդպիսի։ Եթե չեմ սխալվում։ Այո։ Շատ են եւ պարախմբերն են ծրագրերով մեկնում մարզեր եւ ժողովրդական անսամբլները եւ իհարկե դասական երաժշտությունը, ինչը շատ ողջունել է, իսկապես մարզում ապրող բնակիչը ամեն մեկը չէ, որ կարող են իրենց թույլ տալ գալ մայրաքաղաք եւ Երևանը միայն չի կարող մշակույթը չի կարող սահմանափակվել Երևանով։ Այո։ Այնպես որ ինչպես հասկացա, ձեր երգչախմբի ծրագրերում է նաև ապակենտրոնացումը։ Այո, մեր երգչախմբի ծրագրում կան բազմաթիվ նման ծրագրեր, մարզային զարգացման ծրագրեր եւ սա միայն այնտեղ համերգ տալը չի, այլև այնտեղ աշխատանք տանել, կրթական աշխատանք տանել բոլոր առումներով։ Սկսած նրանից, որ երգացնել միասին, վերջացրած նրանից, որ փոխանցել տարբեր երգեր, գրքեր, հայտնաբերել հետաքրքիր ձայներ եւ այդ ձայներին ուղղորդել ինչ-որ միտեղ, սա մեր ծրագրերի մեջ մտնող մի բան է եւ եկեղեցիներում հնչողությունը, որը որ նորից հատկապես այն եկեղեցիներում, որտեղ պատարակներ չեն հնչում եւ այդ եկեղեցիները լռում են եւ խոնարհված են։ Կարծում եմ նման կատարումներից հետո արդեն չգիտեմ ինչ բառ կարելի է բառով բնութագրել, բայց այլևս նախկինի պես խոնարհված չեն։ Կենթանություն, կենթանության շունչ, հոգևոր ձայն, այդ ամենը մի այլ հմայք է տալիս եկեղեցուն եւ գուցե մի օր նաեւ վերականգնվեն, դառնան գործող եկեղեցիներ։ Հուսանք։ Ես վստահ եմ, որ ձեր ծրագրերը շատ են եւ տա Աստված բոլորը կյանքի կոչվեն եւ դառնան մեր հանդիպումների նոր առիթներ։ Շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը եւ կիսվեցիք վերջին նորություններով, իսկ նոր իրադարձություններն ու նախագծերը արժևում են։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի ունկնդիրներ, հիշեցնեմ, այսօր հյուրընկալել ենք Երևանի ձայներ կամերային երգչախմբի գեղարվեստական ղեկավար եւ խմբավար Հասմիկ Վարդանյանին։ Ձեզ հետ է Սուսաննա Հովհաննիսյանը, մինչ նոր հանդիպում։